Իր պատգամավորական գործունեության ընթացքում գյուղական համայնքներ բազմաթիվ այցելություններից հերթական ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանը կազմակերպել էր Վահագնաձոր համայնքում, լսելու ժողովրդին, պարզելու նրանց ուզող հարցերը և լուծում տալու դրանց։ Պարզվեց, որ խնդիրներ այստեղ իսկապես կան, որոնց լուծումը գյուղի բնակիչները կապում են միմիայն իրենց ընտրյալի հետ, քանի որ երբևէ նրա կողմից որևէ մերժում չեն ստացել։ Վահագնաձորի դպրոցը գրեթե մեկդարյա պատմություն ունի, այն կառուցվել էր դեռևս մեծ հայրենականից շատ տարիներ առաջ և գտնվում էր անմխիթար վիճակում։ 2010 թվականի սեպտեմբերին դպրոցի թվով 42 աշակերտները հնարավորություն ստացան հաճախելու նորակառույց ու բարետես դպրոց, որտեղ իր լուման է ներդրել նաև Կարեն Սարիբեկյանը։ Այն կառուցվել է Հայաստանի սոցներդրումների հիմնադրամի և Վարդանանց ասպետներ և դուստրեր կազմակերպության միջոցներով, ինչպես նաև ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանի և Լոռու մարզպետի անմիջական աջակցությամբ։ Ներկայումս ոչ միայն դպրոցն, այլև ամբողջ համայնքը գազիֆիկացման խնդիր ունի։ Դպրոցը, քանի որ մինչ օրս չունի տաքացման, ջերուսման խնդիր, պատգամավորից ակնկալում ենք, որ ինքը կլուծի նման հարցեր, ջերուսման հարցը, և մեր դպրոցը կունենա ջերուսում, հենց այս պահին չկա հարց, որ ասենք դիմել ենք և պատասխան չի ունեցել։ Էլ ու դիմենք, մեր պատգամավորն է, մեր ընտրյալն է, ամեն հարցով իրան ենք դիմում ինքնաբես, միշտ տեր կանգնում մեր ցավող կողմերին, էլ ուրիշ տեղ մենք դիմելու տեղ չունենք, էսա, եթե մեր Սարբեկյանը չօգնի, ուրիշի վրա մենք հույս չենք դնել երբեք։ Մենք հույս ունենք, որ ինքը մեր բոլոր հարցերը կլուծի, մեր ժողովրդի տրած հարցերը կլուծի։ 150 տնտեսություն և 450 բնակիչ ունեցող համայնքում հրատապ լուծում պահանջող մի շարք խնդիրներ կան։ Կարեն Սարիբեկյանը լսեց բնակիչներից յուրաքանչյուրին, որոնք հանդես եկան ամենատարբեր հարցերով և խնդրեցին պատգամավորի աջակցությունը դրանց լուծման ուղղությամբ։ Նրանց թվում էր նաև դպրոցի տնորեն Անահիտ Ջոմարդյանը, ով խիստ կարևորելով առանց այդ էլ սակավաթիվ աշակերտների առաջադիմությունն ուսման մեջ և հայտնելով անձնական մտահոգությունն այդ հարցում, պատգամավորին ներկայացրեց դպրոցին անհրաժեշտ գույքի բացակայության խնդիրը։ Սպորտ դահլիճի հետ կապված գույքի ձեռքբերում, համակարգչային սենյակի համակարգչներ կան, նողակի սեղաններով մի փոքր կահավորելու, չեմ կարծում, որ կմերժվի խնդրանքը։ Խնդրանքն իհարկե չմերժվեց, ինչպես միշտ այս անգամ էլ պատգամավոր Կարեն Սարիբեկյանն իր պատրաստակամությունը հայտնեց օգնելու գյուղի բնակիչներին և խոստացավ անպայման աջակցել վերջիններիս։ Իսկ խոստումը, ինչպես վահագնաձորցիները բազմից են համոզվել, նա կատարում է անմիջապես։ Ընդամենը 10 օրվա ընթացքում դպրոցի սպորտ դահլիճը կհամալրվի նոր մարզագույքով, իսկ համակարգչային դասարանում կտեղադրվեն անհրաժեշտ բոլոր սեղանները։ Ինչ վերաբերում է գազիֆիկացմանն ու առկա մյուս խնդիրներին, դրանք կլուծվեն համայնքի, Լոռու մարզպետի և Կարեն Սարիբեկյանի համատեղ ներդրմամբ։ Մարիամ Սահակյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստաընկերություն։